Արցերտի քալի դա արցախալի սախեևի կարդուլի ոտցնեպիս ռիգեպշի վինց առատգինը դելեգատ է բատաճարաշի իվանիշուլիս պարտիամ, թորնիք էր իժուած է իրծմունը, բարոմ կանդիդատեպի շերջ է վիսասման, պրոպեսյոնալիզմիսադ Ամ ռեգիոնշի ասոր մոծ դա աթիատասամդի ադամիանի սոցիալ ուրա դա ուծոլթաբազաշի ակետան ոծդախութիատասի բավշուկի սոցիալ ուր շեմց է ոբասիղեպս։ Համար թետի եշուլի գույերց դեպապ իրդապ իրեթերչի դա մոգուխ է բարոգոր միմ դինար է ոպսմ զադեպա 26 օկտոմբրիս թույս աճարաշի սատաց սապալամետ ոստաներթատ ումաղրեսի սապճոս արջևն է վիծգայի մարդեպա։ Տիախ գիորգի ռոգործույցիտ 26 օկտոմբերս մտել սակարտոլաշի գայի մերթեպա ձալիան նիշնոլովանի արջևնեպի, սապարլամենտու արջևնեպի, ամիս պարալել ուրատ աճարաշի դանրջանի սակարտոլասկան գանսխովիտ դեպարդամենտի սուպրոս, դավուսույ չեքիտ խոյբի ամ էլեկտրոնուլ սիստեմաստան դակավշիրեպիտ, խոմար գամոյից, ապս ես ադամիանեպիս դաբնեուլ ովաս, թումցա մանրոգործ գիտխրա, իսինի մուշաով են խովոլդղիու ռեժիմ� հեկուսմետի սարջևնը ուբանիա, ակետան սամոցտայուկ սուբանձը գայի մարդեպա ձվելի սիստեմի թարջևնեբի է, գրեծ ոտեպուլի լամինիրեպուլի իրադոբիս մոցմովեպիս գամող ենեպիտ, խոլոմ, Հավուլեջի բատում սադախելվը չավուշի պակտոբրիված սրուլատ իկնեպա էլեկտրոնուլի սիստեմամ խոլոդ մաղանդիանի աջարիս սոպլեպշի դարճած ձվելի սիստեմա ռոգործ ումաղլեսիս սարշովնո կոմիսիս Հոգորդ Սակարտուլոս պարլամետի սասեղ ումաղլես սապճոս արջևնեպիս ատվիս, աճարիս ավտոներսկուրգիս տերիտորիազ է, դա ախլոյմից Սամաստեքշումենից արջևնով ուբանի շեիքնեպա, ակետան Սամոզդայ համող չէ ուլեպտան, դա միմ դինարեով շեսամամիսատ ինպորմացիս միտանա։ Հուշին թորնիք էր իժվեծ եմ մաճարս թավորովույս թամջդոմ արեմ ծարատգին է դելեգատ էբ ումաղլեսի սապճաստույս, իսև էրոգործ պարլամենտշի ումաղլես սապճաշից կարտուլոցնեպաս արխաոս կալի դելեգատի, ման ծարատգին դա ռոգործ ոպոզիցիաշի ամբոբ են մարդոլի պարտի ամիդիս վաբանկզ է։ Հաչ է խեբա ոպոզիցիս գեգմեպս դա շանսեպս իսինի ամբոբերոն կարտուլի ոտցնեպիս մինի գարքեպս դա ադամիան էպ սրոմլեպից արիան գացու զինայույանիշույլ մատքարոմ, արջենև չիկ ամարջույ բիշեմ դգոմ, իսիքնեպեմ թավարի մոզալատ է անքույ կնաշի, իսկ գանատ գուրեպս ոպոզիցիաս, իսկ գանատ գուրեպս Սամոքալակով սազուգադովես, թա անդրոս ռախտեպա Հանատ գուրեպ են Սամոքալակոս ազոգադոյպս դը թու ամոյի գեպ է խմաս, իսինի թավի անդ պրոբլեմ էպս է, մատաց գանատ գուրեպս կարտուլի ոտցնեպ։ Կարտուլ ոտցնեպ աս, թավիսի մարդելովիս
მეთორმეტე წლის თავზე არაფერი აქვს საზოგადოებისთვის შესათავაზებელი, იმიტომ რომ ვერაფერი ფასეული და ღირსშესანიშნავი ვერ შექმნა. ამიტომ ვცდილობს, რომ ისევ ძველი სისტემის რაღაცა მაჟორიტარული სისტემის რეინკარნაცია მოახდინოს და რაღაც ფსევდო მაჟორიტარები, დელეგატები წარადგინოს და რაღაცა ისევ ადგილობრივი ბიზნესმენების, მეცეხეების, ადგილობრივი კორუმპირებული ჩინოვნიკების იმედად დატოვოს მთელი საარჩევნო კამპანია. ეს არის მხოლოდ და მხოლოდ ქართული ოცნების სქემა, იმიტომ რომ ხელშესახები, დასაპირები, შესრულებული, გაკეთებული არაფერი არ აქვს მოქალაქისთვის წარსადგენად. ის ისევ გუნდი შიგნით ეძებს ადამიანებს, რომლებიც უკვე არჩეული არიან სხვა ძალიან მნიშვნელოვან და საპასუხისმგებლო თანამდებობებზე. ეს მიუთითებს საკადრო კრიზისის ოცნებაში, ასევე ოცნება ქალების წინააღმდეგ, ასე შეგვიძლია დავარქვათ მათ დელეგატებს, იმიტომ რომ არც პარლამენტის და არც აჭარის უმაღლეს საბჭოს შემთხვევაში არც ერთი ქალი არ არის წარდგენილი და პირიქით უკვე ცხადი არის, რომ ოცნების სიაში ქალების მინიმალური რაოდენობა იქნება, ისტორიულად მინიმალური, რაც კი ყოფილა არჩევნების ისტორიაში. ასევე აჭარის უმაღლეს საბჭოს შემთხვევაში ჩვენ დავინახეთ, რომ ოცნებას კატასტროფულად ეშინია წაგების, რაც გამოჩნდა საარჩევნო ცვლილებებით, რომელიც რამდენიმე თვით ადრე განახორციელეს, სადაც იმ ერთი მანდატის მითვისებაც კი მათთვის პრიორიტეტი იყო და შეცვალეს მანდატების განაწილების წესი. 26 ოქტომბერს გადაწყდება საქართველოს მთავარი საკანონმდებლო ორგანოს საკითხი, ასევე პარალელურად გადაწყდება აჭარაში უმაღლესი საბჭოს საკითხი. სულ უმაღლეს საბჭოში 21 მანდატია, 21 დეპუტატია. ვნახოთ, როგორ განაწილდება მანდატები. ოპოზიციაში ამბობენ, რომ მათ აუცილებლად ექნებათ უმრავლესობა და აუცილებლად დაამარცხებენ ქართულ ოცნებას. ეს თამარ თედიაშვილი იყო ფორმულას პირდაპირ ეთერში.